Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ առցանց հետևորդներ, մեդիակենտրոնում այսօր տեղի կունենա հարցազրույց Հայաստանում Լեհաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Պավել Չեպլակի հետ։ Հայաստան-Լեհաստան հարաբերությունները Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի համատեքստում թեմայով։ Բարև ձեզ, պարոն դեսպան։ Dzień dobry państwu. Բարև ձեզ, հարգելիներ, ես Հայաստանում Լեհաստանի դեսպանն եմ, 2018 թվականից ստացել եմ իմ նշանակումը։ Շնորհակալ եմ, պարոն դեսպան, մեդիակենտրոնի հրավերն ընդունելու համար։ Նախ կխնդրեմ ներկայացնեք այս պահին այսօր ինչ հարաբերություններ ունենք Հայաստան-Լեհաստան, ինչ հարաբերություններ ունենք եւ ինչ ուղղությամբ են շարունակվում։ Եվ հաշվի առնելով, որ 2021-ի մարտի 1-ից ուժի մեջ մտավ ՍԵՊԱ համաձայնագիրը, ինչ ազդեցություն այն կարող է ունենալ Հայաստան-Եվրամիություն եւ մասնավորապես Հայաստան-Լեհաստան հարաբերությունների վրա, խնդրեմ։ Ես ուզում եմ ընդգծել, որ հայկական հարաբերությունները ավանդական բարեկամական հիմքի վրա են եւ կապված անցյալ տարի ստեղծված համաճարակային իրավիճակով, ցավով պետք է նշեմ, որ բազում այցեր կասեցվեցին, դադարեցվեցին, չկարողացանք իրականացնել մի շարք ծրագրեր, սակայն այս գալիք տարի հույս ունեմ, որ կկարողանանք վերադառնալ ավելի նորմալ իրականությանը։ 2021 թվականի ձեռքբերումներից է եղել Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի նախագահի Արման Դիլանյանի այցը Լեհաստան, որին ուղեկցել է երկու դատավոր։ 2022 թվականին Լեհաստանը ստանձնելու է ԵՀԿ կառույցի նախագահությունը եւ նախատեսում ենք, որ Լեհաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Սպիգնիե Վրաուին կհաջողվի Հայաստան այցելել տարվա առաջին եռամսյակում։ Նախատեսվում են նաև միջխորհրդարանական այցեր եւ հանդիպումներ։ Այս տարի ձևավորվել է նաև հայ-լեհական բարեկամական խումբը, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին իր ղեկավարման ընթացքում խումբը ձևավորելու համար, եւ հույս ունենք, որ հայկական բարեկամական խորհրդարանական խումբը նույնպես այց կկատարի Լեհաստան։ Շարունակվում է նաև համագործակցությունը արտաքին գործերի նախարարությունների միջև, և հույս ունենք, որ գալիք տարում Երևանում տեղի կունենան քաղաքական խորհրդակցություններ փոխնախարարների մակարդակով։ Ցանկանում ենք նաև զարգացնել, ինտենսիֆիկացնել համագործակցությունը տնտեսության ոլորտում, և հույս ունենք, որ հանդիպումներ կկայանան տնտեսական հարցերով Լեհ-հայկական հանձնաժողովի միջև։ Dodam, że ostatnie posiedzenie Միջկառավարական հանձնաժողովների միջև կայացել է 2018 թվականի մարտի 18-ին։ Marca 2018 roku w Warszawie. Քանի որ տնտեսական համագործակցությունից խոսեցինք, հետաքրքիր է ինչ հեռանկարներ կան, թեև հանդիպումը նշեցիք 18 թվականին է, հա, եղել վերջին։ Արդյոք առաջիկայում հնարավոր են ներդրումներ, նոր ծրագրեր։ Եվ ընդհանուր առմամբ ինչպես է գնահատում բիզնես միջավայրը ներդրումների առումով, հա, Հայաստանում առկա։ Որքանով է բարենպաստ Հայաստանում ներդրումային բիզնես միջավայրը լեհական ընկերությունների համար։ Բիզնես միջավայրը առավել նպաստ դարձավ Թավշյա հեղափոխությունից հետո, և հույս ունենք, որ առավել բարենպաստ կլինի ներդրումների համար լեհ գործարարների կողմից։ Ներկա պահին մանրամասներ չեմ կարող բացահայտել, սակայն հույս ունեմ, որ բանկային համակարգում ներդրումային ծրագիր կիրագործվի, և նաև հույս ունեմ, որ միջկառավարական հանձնաժողովները
ֆորումների հանդիպումից հետո ավելի կամրապնդվի գործարար կապերը երկու պետությունների միջև։ Հայ ներդրողները նույնպես քայլեր են ձեռնարկում Լեհաստանում ներդրումներ կատարելու նպատակով։ Ներկա պահին բազմաթիվ ծրագրերի մասին տեղեկություններ ունենք, սակայն քանի դեռ պայմանագրերը չեն ստորագրվել, որևէ մանրամասներ բացահայտել չեմ կարող։ Հետաքրքիր տեղեկություն հայտնեմ, որ հայկական էքսպորտի մեծ մասը իրականացվում է Բուլղարիայի միջոցով, և օրինակ հայկական հյութերը արտահանվում են Լեհաստան Բուլղարիայից։ Մեր տնտեսական շրջանառության մակարդակը, որը տարեկան 70 միլիոնը չի գերազանցել, հենց թաքնված է նաև նրանում, որ արտահանումները իրականացվում են միջնորդ պետության կողմից։ Պարոն դեսպան, հետաքրքիր է Հայաստան-Լեհաստան հարաբերություններում Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո ինչ ռազմավարական փոփոխություններ են եղել համագործակցության ուղղությամբ, հաշվի առնելով նոր մարտահրավերները։ Իսնեյո ֆոլսը պոդրուգեի վոյնյա վ Գուրսկիմ Ղարաբաղ։ Եվ ինչ դեր կարող է ստանձնել Լեհաստանը տարածաշրջանում կայունության ուղված նախաձեռնություններում։ Այս ոլորտում ավելի մանրամասն տեղեկություններ կունենանք, երբ որ կայանա Լեհաստանի արտաքին գործերի նախարարի այցը Վիեննա, որի ընթացքում, ԵՀԿ ֆորումի ընթացքում կներկայացնենք մեր առաջնահերթությունները, այդ թվում նաև ԵՀԿ նախագահության շրջանակներում հարավային Կովկասում ձեռնարկվող քայլերի և նախաձեռնությունների մասին։ Տվյալ հարցը քննարկվել է Լեհաստանի արտաքին գործերի նախարար Զբիգնև Ռաուի և Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի միջև այս տարի սեպտեմբերին Ստոկհոլմում կայացած հանդիպմանը, ինչպես նաև դեկտեմբերի 2-ին մի փոքր շտկում կատարեմ, որ սեպտեմբերին կայացել է Վիեննայում, իսկ դեկտեմբերի 2-ին հանդիպումները կայացել են Ստոկհոլմում ԵՀԿ ֆորումի շրջանակներում։ Հետաքրքիր է, այդուհանդերձ, ինչպես եք գնահատում տարածաշրջանում հակամարտության խաղաղ կարգավորման հնարավորությունները, և հաշվի առնելով, որ Լեհաստանը նախագահելու է ԵՀԿ-ն, ինչ դեր կարող է ունենալ Լեհաստանը այս հարցում։ То что наиважнейше, то цały час есть jeszcze przed нами. Բավական դրական սիգնալներ ենք, նշաններ ենք ստանում երկու կողմերի միջ, երկու կողմերից, Հայաստանից և Թուրքիայից, երկկողմ քննարկումներ են տեղի ունենում, երրակողմ քննարկումներ են տեղի ունենում Հայաստանի, Ռուսիայի և Թուրքիայի միջև, և դեռևս հստակ չենք կարող ասել սահմանագծման և սահմանազատման արդյունքները, սակայն հույս ունենք, որ դրական լուծում կստանան։ Հրաշալիորեն գիտակցում ենք, որ Հայաստանի քաղաքացիների և կառավարության համար առաջնահերթ խնդիրը գերիների հնարավոր շուտ հետ վերադարձը։ Եվ հենց ռազմագերիների վերադարձի հետ կապված դեռևս վարին ԵՄԱ-ն երկրներ բազմաթիվ այսպես բանաձևեր ընդունեցին, կոչանելով Ադրբեջանի շուտապույտ հետ վերադարձնել ռազմագերիներին, սակայն մենք տեսնում ենք գործընթացի դանդաղեցում։ Այս առնչությամբ Լեհաստանի դիրքորոշումը որն է, երբ նման բանաձևերից, անգամ նման բանաձևերից հետո նման պատկեր ունենք, և ինչպես է տեսնում ռազմագերիների վերադարձը։ Կարծում եմ, որ այս գործընթացում էական կլինի Վիեննայում հունվարի 13-ին կայանալիք հանդիպումը, և չէի ուզենա դրանից առաջ ընկնել և նշել մեր առաջնահերթությունները, քանի դեռ դա չի կատարել իմ ղեկավարությունը։ Ցանկանայի անդրադառնայինք նաև վիզային երկխոսությանը, ԵՄ Հայաստան համապարփակ ընդլայնված գործընկերության համաձայնագրում նշվում է վիզաների ազատականացման շուրջ խոսակցություն սկսելու հնարավորությունը։
Եվ ԵՄ-ը շատ բարձրաստիճան Պաշտոնյաններ ասում են, որ Հայաստան տեխնիկապես պատրաստ է երկխոսություն սկսել վիզաների ասատականացման շուրջ, սակայն խնդիրը մտահոգություն են տեսնում հնարավոր չկարգավորվող միգրացիոն գործընթացների վերաբերյալ։ Ձեր տեսակետը այս առնչությամբ եւ ինչպես կարող է հա լեհական կողմը աջակցել այդ երկխոսության։ Taka delikatna sprawa. 2019 թվականի նոյեմբերին նախատեսվել է հայկական պատվիրակության այդ արտաքին գործերի նախարարություն, սակայն COVID-ով պայմանավորված իրավիճակում այդ այցը տեղի չունեցավ։ Հանդիպումներ եւ քննարկումներ են ունենում Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, միգրացիոն ծառայությունը, տարբեր պետություններում քննարկելու վիզաների ազատականացումը, սակայն մենք միանշանակորեն վիզաների ազատականացման կողմն ենք, դա այդուհանդերձ բոլոր Եվրամիության անդամ պետությունների միասնական որոշումը պետք է լինի։ Այդուհանդերձ այս պահին չենք կարող ասել, երբ ավարտին որքան ժամանակ կպահանջվի, հա՞։ Ներկապահին իհարկե որևէ Հայաստանում հավատագրված որևէ դեսպան նման խոստում չի կարող տալ եւ ժամկետների մասին խոսելը անհնարին է։ Նշենք, որ երկու տարի առաջ վիզաների ազատականացում ձևավորվեց Վրաստանի, Մոլդավիայի եւ Ուկրաինայի քաղաքացիների համար, ինչը նաեւ հնարավոր է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, սակայն որևէ ժամկետի մասին խոսել անհնարին է եւ սա նոր հարց է։ Հիշեցնեմ, որ Լեհաստանը նույնպես նման իրավիճակում է եղել դեռևս 31 տարի առաջ եւ քայլ առ քայլ երկկողմ պայմանագրեր ստորագրելով հասանք նրան, որ կարողացանք հաջողություն ձեռք բերել, հաջողություն գրանցել վիզաների ազատականացման գործընթացում, եւ ես մեծ հույս եմ հայտնում, որ հաջողությունը նույնպես կլինի Հայաստանի կառավարության կողմից։ Անդրադառնանք նաեւ Հայաստան-Եվրամիություն համապարփակ ընդլայնված գործընկերության համաձայնագրի առանցքային այսպես կետերին ժողովրդավարությունը խոսքի եւ մամուլի ազատությունը համաձայնագրի հենց առանցքն են կազմում, որքանով է Հայաստանը այս առումով համապատասխանում ըստ ձեզ Եվրամիության չափանիշներին։ Իրավիճակը անշուշտ առավել լավ է, քան մինչ Թավշյա հեղափոխությունը, մինչ 2018 թվականի մարտ-ապրիլ ամիսը։ Անշուշտ աշխատանքներ են տարվում դատական համակարգի վերափոխման նոր օրենքներ եւ դրույթներ են կիրառվում։ Ես այս առումով կլինեի զգուշավոր լավատես եւ հույս ունեմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները, ովքեր ներկապահին կառավարման հիմքն են հանդիսանում, ցանկություն կունենան շարունակելու իրենց ժողովրդաբարության հիմնադրմանը ուղղված քայլերը եւ քայլ առ քայլ կամրապնդեն դրանք Հայաստանում։ Ես իհարկե լիահույս եմ, որ քաղաքական ուժը, որը ղեկավարում է Հայաստանը, ցանկություն ունի զարգացնելու Եվրամիության հետ իր հարաբերությունները եւ բարեփոխելու Հայաստանը, ավելի լավը դարձնելու Հայաստանը։ Պարոն Դեսպան, դուք նշեցիք ձեր խոսքում ժողովրդավարացման միտում տեսնում եք հեղափոխությունից հետո, հետաքրքիր է պատերազմից հետո եւս նկատում եք այդ ժողովրդավարացման միտումը։ To trudniejsze pytanie, dlatego że Sarabel Bart Harce kani bosz ein Bogbergutyuna, որը հայ ժողովուրդը տեսավ պատերազմի ընթացքում, անդրադարձավ նաև ընտրությունների արդյունքի վրա եւ այն լարվածությունը, որոնք որ արտահայտվում էին ընդդիմադիր եւ ոչ ընդդիմադիր ճամբարներում իրենց օբոզեմ ժողովրդական արտահայտումը ունեցան հայկական իրողություններում։ Նշեմ, որ Եվրամիության բոլոր անդամ պետությունները ձգտելու են, որպեսզի ժողովրդավարությունը առավել ամրապնդվի Հայաստանը։ Լեհաստանը համագործակցում է Հայաստանի արդարադատության նախարարության հետ բարելավելու պրոբացիոն համակարգը։ Օգտվելով առիթից, ցանկանում եմ նաև նշել, որ բավականին լավ համագործակցություն է ծավալվում Լեհաստանի եւ Հայաստանի առողջապահության նախարարության միջև։ Անցած ամիս Լեհաստանը Հայաստանին է փոխանցել 201000
AstraZeneca պատվաստանյութի չափաբաժիններ։ Նշեմ նաև, որ դեկտեմբերի 13-ին կայացած հանդիպմանը, որը տեղի ունեցել արևելյան գործընկերության համագործակցության շրջանակներում, պայմանագիր է ստորագրվել, առայն, որ Լեհաստանը համակարգելու է դեպի արևելյան գործընկերության պետություններ պատվաստանյութերի փոխանցումը, և առաջին պետությունը, որը որ կնվիրաբերի պատվաստանյութերի առաջին չափաբաժինը Հայաստանին, հույս ունենք, որ դա Պորտուգալիան կլինի։ Ընթացիկ մանրամասներ կհայտնենք Եվրամիության պատվիրակության դեսպան Անդրեա Վիկտորինի հետ միասին։ Եվ վերջին հարցը, պարոն դեսպան, դուք նշեցիք համագործակցություն արդարադատության նախարարության, առողջապահության նախարարության հետաքրքիրը, քաղաքացիական հասարակության հետ համագործակցությունը ինչ փուլում է, արդյոք նախատեսվում են որոշակի ծրագրեր, մասնավորապես հենց ժողովրդավարացման ուղություններին, հա, ուղղված խնդրեմ։ Այստեղ կարելի է խոսել համագործակցության երկու մակարդակի մասին, երկու ուղղությունների մասին։ Մի շարք դեպքեր են լինում, և հասարակական կազմակերպությունները դիմում են դեսպանությանը ֆինանսավորելու կամ համաֆինանսավորելու իրենց ծրագրերը դրամաշնոր դրամադրելով, և ըստ այդմ առաջնահերթությունների դեսպանությունը համաձայնությունը դրամադրում է կամ ոչ։ Հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները այցելում են նաև դեսպանություններ կիսվելով իրենց կարծիքների մասին, և ուզում եմ ընդգծել, որ դեսպանության դռները մշտապես բաց են լինելու նման հանդիպումների համար։ Շնորհակալ եմ, պարոն դեսպան։ Հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում տեղի ունեցավ հարցազրույց Հայաստանում Լեհաստանի արտակարգ և լիազոր դեսպան պարոն Պավել Չպլակի հետ։ Թեման Հայաստան-Լեհաստան հարաբերությունները, Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի համատեքստում։ Հիշեցնեմ նաև, որ հարցազրույցն իրականացվեց Հայաստան-Եվրամիություն համաձայնագրի քաղհասարակության հավաքական մոնիտորինգի ծրագրի շրջանակում, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի աջակցությամբ։